Ես եկել եմ։ Ավելի շուտ բերել են ինձ։ Գուցե դատարկ չերևալու համար միայն։ Ես եկել եմ անկախ իզնից։ Հայտնվել եմ ինչ-որ մի տեղ աննպատակ, անգործնական, ինչպես մի աչք հին տիկնիկի չարաղջկա խաղատուփից, կամ էլ թևը մի խաթարված ժամացույցի, ու հիմա ես շնչակտուր պտտվում եմ հիշողությամբ։ Ես եկել եմ, ավելի շուտ բերել են ինձ։ Ողջույն, Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Եվ այսօր ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր դիմանկարի հյուրին։ Միշտ գեղեցիկ, միշտ կանացի, միշտ ինքնավոճ, շնորհալի բանաստեղծուհի Սոնա Վանը։ Այսօր մեր դիմանկարի տաղավարում նա է հյուրընկալել, որին ես մեծ սիրով ներկայացրեցի։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Դրամատրությունը։ Շատ լավ, այսօր շատ լավ դրամատրության մեջ եմ, եւ քանի որ սա իմ առաջին հանդիպումն է եթերում այս տարի, ուզում եմ ողջունել հանդիսատեսին եւ շնորհավորել բոլորին նոր տարին, նա տարին նոր է սկսել, եւ մաղթել, որ ամենայն բարիքը այս տարի տրվի մեր ազգին եւ մեզ անհատապես յուրաքանչյուրիս։ Այո, շնորհակալություն, ես նույնպես միանում եմ բոլոր շնորհավորանքներին։ Ես ուզում եմ սկսել ձեր գրական անունից՝ Սոնա Վան։ Ինչու Վան։ Վան, որովհետեւ երկու տարբեր պատճառներով, որովհետեւ ես ածակումով վանեցի եմ, հայրս Զաբանում է ծնվել։ Եվ բացի այդ, հորս անունը Անուշա Վան էր։ Եվ հաճախ նրան այդ վերջի վանկը, ահա, վանկով էին կոչում, եւ ես որպեսի կարողանամ հիշարժան պահել իմ արմատները եւ հորս անունը, որտեգրեցի այս անունը որպես գրական անուն։ Որ ձեզ շատ սազում է, ասեմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Իդեպ ընկերուհիս է առաջարկել Կարինեն, որի համար միշտ իրեն տեսնելիս հերակալություն եմ այդ առաջարկի համար։ Այ քանի որ ասեցիք ծնողներս, որտեղ Մարթա Ամուրա իր արմատներով, եկեք մի քիչ ճամփորդություն կատարենք դեպի ձեր արմատները, որտեղից են ձեր արմատները եւ հայրական կողմից ասացի վանեցի ենք, պապս քահանա է եղել Վանում, շատ ճանաչված, ուսանել է Գերմանիայում դավանաբանություն եւ փիլիսոփայություն, եւ ցանկանում էր փիլիսոփայությամբ զբաղվել, բայց երբ վերադառնում է Վան, տեղի ժողովուրդը իրեն որպես տարածաշրջանի ամենալուսավոր դեմք եւ ամենավստահելի մարդ, պարզապես խնդրում են, որ ինքը քահանայություն ստանձնի, եւ ինքը չի կարողանում մերժել ժողովրդի խնդրանքը եւ ստանձնում է քահանայի կոչումը, առաքելությունը, կարելի է ասել։ Ձեր լուսավոր տեսակը պապուց եք ժառանգել։ Իսկ թվում է մորս կողմից էլ բավական լուսավոր մարդիկ կան, եւ գուցե գրելու գենը կարող է հորս կողմից եմ ժառանգել, որովհետեւ եւ պապիկս գրում էր, եւ հայրս նույնպես ինքը ֆիզիկոս էր, բայց հրաշալի արձակ էր գրում։ Թեկուզ մորս կողմից ևս քերիս գրում էր, եւ այսինքն միքս է եղել տարբեր կողմերից, ինչ որ մի բան էր ծերել։ Մեր երկու կողմերում կա այդ գրելու սերը, կարծեմ երկու կողմանի գեն է։ Ահա։ Մայրիկը որտեղից է։ Մայրիկը Հայաստանում է ծնվել, իր ծնողները Ղարաբաղում են ծնվել։ Ահա։ Բայց բավական շուտ այնտեղից տեղափոխվել են Հայաստանի շրջաններից մեկը, որը կոչվում էր Օրջոնոգիձե։ Եվ այնտեղ էր մայրս եղել, մինչև հայրս որպես ուսուցիչ ավարտել է համալսարանը, եւ որպես ֆիզիկայի եւ մաթեմատիկայի ուսուցիչ իրեն ուղարկել են շրջաններ, որպեսի դասավանդի, եւ այնտեղ հանդիպել է մորս։ Եվ ամենահետաքրքիրը այն է, որ մայրս մի քանի օր ուշացումով է դպրոց գնում, եւ այդ 3 օրվա ընթացքում հայրս ներկա բացակայ է անում եւ կարդում է ապրեսյան արեկնաս եւ բացակա, եւ 3-րդ օրը, երբ որ մայրս ներկայանում է, հայրս կարդում է անունը, մայրս ոտքի է կանգնում, եւ հայրս ասում է,
հենց կան ոտքի կանգնեց մայրդ, ես ասացի, որ ես այս աղջկա հետ եմ ամուսնանալու, և մայրս ասում է, հենց մտա դասարան և տեսա իրեն, ասեցի, որ ես այս տղայի հետ եմ ամուսնանալու։ Տեսնում եք պատահական ոչինչ չի լինում։ Եվ Իմ այստեղ Երևան, այստեղ լոս անջելոսում է ապրում, բայց մինչև իրենց կյանքի վերջը, իր կյանքի վերջը հայրս սիրահարված մնաց մորս վրա, ու մայրս մինչև հիմա ապրում է այդ սիրո հիշողությամբ։ Հրաշալի է։ Այնպես որ շատ սիրառատ ընտանիքում եմ մեծացել, և ինքս սիրո պտուղ եմ, որովհետև եղբայրս ինձանից մեծ եղբայրս, որը 7 տարով ինձանից մեծ էր, եղբորս և իմ միջը մայրս մի քանի երեխա է կորցրել, խեղթված է ինձ ունում երեխաները, և ասում են, որ արդեն հույսը կտրել էին, որ երբևից է կունենան առողջ երեխա, և ես ծնվել եմ առողջ շնորհալի, գեղեցկուհի, երբ մայրս ասում է, երբ որ ինչպես երեք հատ կորցրել էր արդեն մայրը, և ասում է, կո առաջին ճիչը երջանկացրեց տասնյակ մարդկանց, որոնք այդ օրը հիվանդանոցում էին, և միշտ ասում էր, ես վստահ եմ, որ կո ձայնը պիտի ուրախացնի շատ շատերին, Մայրը երև է ժամանակ չեր էլ մտացում։ Այո, երբ եք չեր մտացում, ես ինքը չեի մտացում։ Ինչ իմանայիք, որ ես կան մարդիկ կարող են ձեր ներկայությունից և ձեր ստեղծագործությունից։ Հիմա ոչ մի այսպես ասաց պայցառատեսությունը, և այնքան մեծ երջանկություն է ինձ պարգևում այն միտքը, որ իմ տողով ես կարողանում եմ բալասան լինել երբեմն ինչ-որ մեկին, անծանոտ ինչ-որ մեկին։ Իհարկե մենք դեռ կանցնենք ձեր ճամփորդություններին և ձեր ստեղծագործություններին, բայց մի այսպիսի հարց եմ ուզում տալ, դուք բժշկական կրթություն ունեք, մասնագիտության բժիշկ, հոգեբան եք, չէ՞։ Այո։ Երբ սկսեցի գրել և ոնց փոխարինվեց բժշկությունը դեպի գրական ստեղծագործությանը, ինչը պատճառ հանդիսացավ։ Ես ճիշտ ասած, դպրոցական տարիներին չունեի կոնկրետ սիրած մասնագիտություն, կամ այսպես ասած սիրած երազած աշխատանք։ Երբ ավարտեցի դպրոցը, քանի որ շուտ էի դպրոց գնացել, դեռ 15 տարեկան էի, ստիպված փոփոխություն ենք արել, որպեսզի կարողանամ համալսարան դիմել, որտեղ այն ժամանակ անպայման անձնագիր պիտի ունենայիր դիմելու համար։ Մի խոսքով, երբ դիմեցի, նույնիսկ չգիտեի, որտեղ եմ ուզում դիմել, բայց հայրս ֆիզիկոս էր և համալսարանում ինքը միշտ հանձնաժողովի մեջ էր, ես ուզում էի, քանի որ ընկերուհիս ցանկանում էր կենսաբանական տալ, ես որոշեցի իր հետ գնալ կենսաբանական, քանի որ ոչ մի բան առանձնապես չէի սիրում։ Հետո հայրս խորուրդ չտվեց, ասաց, որ բժիշկ դարի, իր սիրած մասնագիտություններ ֆիզիկայից հետո, իր ամենասիրած մասնագիտությունը բժշկություններ, և ինձ ասում էր, դու կարեկից ես քո բնավորությամբ, և դա բժշկության մեջ շատ կարևոր արժանիք է, ավելի լավ է մասնագիտություն սովորի, որը հետագայում կարող ես ծառայեցնել քեզ, ինքը շատ էր ուզում, որ մենք անկախ լինենք, այսինքն ունենանք մասնագիտություն, որպիսի ֆինանսապես անկախ լին, ինքը միշտ ասում էր, մի տեսակի անկախություն կամ, դա ֆինանսական անկախություն է։ Եվ պիտի յուրաքանչյուր մարդ կարողանա հասնել այդ անկախությանը, որպիսի իր կյանքի մյուս ընտրությունները արդեն կատարի իր սրտի ցանկությամբ և ոչ թե կախվածությունը ապահովելու համար։ Այնպես որ ես երջանիկ եմ, որ լսեցի հորս, չնայած իմ հայերեն լեզվի ուսուցչուհին շատ բարկացավ, երբ իմացա, որ ես բժշկական եմ գնալու, որտև ինքը համոզում էր ծնողներիս, որ ես գրող եմ դառնալու անպայման Գերաճեմյանը։ Ես ինքս չէի հասկանում, թե ինքը որտեղից է դա հասկանում, բայց մարդը իսկապես հասկացել էր։ Եվ ավարտեցի բժշկական ինստիտուտը, բայց ես ընթացքում միշտ էտյուդներ եմ գրել,
ինքս իմ համար սիրում էի առանձնանալ եւ թղթին հանձնել իմ մտորումները եւ հայրս շատ էր քաջալերում նույնիսկ պարտադրում էր ասում էր որ ամեն անգամ եթե մի բան էինք անում սխալ պիտի բացատրեին գրավոր թե ինչու ենք այդպես արել եւ ասում էր եթե համոզեցուցիչ լինի քո պատասխանը ապա ներում կստանաս եթե ոչ ուրեմն պիտի պատժվես այնպես որ ջանում էի այնպես գրել այնպես արդարացնելին որպեսզի չպատժվեմ հետեւաբար այդ գրելը ինչ որտեղ փրկվելու ձև էր դարել ինձ համար եւ մինչեւ հիմա փրկվելու ձև է որովհետեւ ես գրում եմ միայն այն ժամանակ երբ ինձ մի բան շատ անհանգստացնում է ուզում ազատվել դրանից այդ ժամանակ նստում եմ գրասեղանի առաջ այսինքն փրկության փրկվելու ինչ որ ճանապարհ է իմ համար միշտ եղել գիրը իսկ բախտի որ կամ հաճույքը ձեզ բերեց այստեղ ինչպես ամերիկա բախտի որ կամ հաճույքով եկաք հասարակ բախտի ամուսնության կամ հաճույքով ավելանում եմ հաճույքն էլ այո որովհետև ես երբեք չէի ցանկանում դուրս գալ երկրից հայրս նոր էր մահացել եւ ես իսկապես դա այն տարիներն էին, որոնք 70-ական թվականները, 75-ից հետո, երբ կյանքը լավ էր հայրենիքում եւ ես ոչ մի կարիք չեմ զգացել դուրս գալու, բայց ամուսնուս ընտանիքը եկվորներ էին եւ երազում էին պարզապես Հայաստանից դուրս գալ։ Ես ստիպած դուրս եկա, կարող եմ ասել, բայց հիմա հետադարձ հայացքով երբ նայում եմ, չեմ զղջում, որ եկել եմ, որովհետև ծերկերուները շատ բարեհոգի գտնվեց իմ հանդեպ։ Սիրեց ձեզ։ Սիրեց ինձ, հա։ Ես կարողացա ունենալ իմ անձնական տարածքը, կարողացա իրացնել ինչ որտեղ իմ պոետական երազը, իմ մարդկային երազը, իմ մայրական երազը։ Այսինքն բողոքելու ոչինչ չունեմ, փաստո, այո։ Բազմաթիվ մրցանակների է արժանացել մեր դիմանկարի հերոսուհին։ Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալի, Կալիֆորնիայի առևտրի կողմից սահմանված կինը գրականության մեջ, քիչ չեն նաև նրա այն բարեգործությունները, որին մասնակից է լինում։ Սոնա Վանի ստեղծած «Նարցիս» և նրա գրական մշակութային գործնեությունը մեծապես աջակցում է նրա ամուսինը՝ բժիշկ Նուբար Ջանոյանը։ Մի քիչ անցնենք ձեր գրական ստեղծագործություններին, դուք քնարախոհական բանաստեղծու եք համարվում, բայց դրա հետ զուգահեռ նաև ամսագրեր եք, ամսագրերի հեղինակ եք եղել, խմբագիր, Եղիցի լույս, Նարցիս, ես հիշում եմ, Նարցիսը Երևանում էր լույս տեսնում, որտեղ մենք անձամբ մեր ընտանիքը ստանում էր այդ ամսագիրը, ես շատ եմ այնտեղ ընթերցել ու միշտ ասեմ ձեզ, որ այդ անունը ինձ գրավում էր, միշտ մտածում էի, տեսնես ինչ տեսակ այս կինը, ես երբեք չէի պատկերացնում, որ տարիներ կանցնեն եւ մենք այսպես տետատեր զրուցի իրար հետ, որը շատ հաճելի է ինձ համար։ Եվ ձեր գրական ստեղծագործությունները, որոնք ինչպես ասացիք, թարգմանվում են շատ-շատ լեզուներով, հա՞։ Այո, արդեն 20 լեզուներով գոնե թարգմանվել է։ Այո, որը քիչ չէ բանաստեղծի համար եւ հաճելի է։ Այ ես ուզում եմ մի քիչ խոսել այդ լեզվական բարիերի մասին, որովհետեւ հայոց լեզուն դա շատ առատ հարուստ լեզու է եւ երբ թարգմանվում է տարբեր լեզուներով, այ ի՞նչ է կորում, կարողանում են համապատասխան այդ էմոցիաները, զգացմունքները, որոնք դրված են, չէ՞, դա հոգու խորքից դրված են այդ բանաստեղծությունների մեջ, այդ բարերի խտությունը, ի՞նչ է կարծում, կարողանում են դրանք այնպես արտահայտեն, ինչպես դուք եք արտահայտել։ Ուզում եմ ենթադրել, որ կորուստը շատ չէ, ելնելով միայն այն փաստից, որ ընթերցողների թիվը գնալով ավելանում է։ Ուրեմն նույնիսկ ես վստահ եմ, որ յուրաքանչյուր թարգմանության ժամանակ կորուստներ լինում են, դա անխուսափելի է, ես ինքս թարգմանել եմ շատ հեղինակների եւ գիտեմ, երբ տիրապետում ես երկու լեզուներ, կորուստը զգում ես, բայց երբ չես տիրապետում երկուսը, չես կարող հասկանալ, թե որքան ես կորցրել ցավոք սրտի։ Բայց քանի որ ընթերցողի արձագանքից հասկանում եմ, որ այն ինչ մնացել է թարգմանությունից հետո, արդեն բավարար է եղել ինչ-որ ճապով հագեցնել
ընթերցասեր կամ պոեզիա սիրող ընթերցողին շատ դժվար է հագեցնել ընդհանրապես։ Եթե կարողացել եմ ինչ որ տեղ նվաճել նրա սրտում մի փոքրիկ հատված, ուրեմն կարելի ասել, որ թարգմանությունը հաջող է։ Եթե ոչ, իսկապես թարգմանությունը շատ վայրենի արարք է, որովհետև այստեղ միայն լեզվի իմացությունը չէ, որ կարևոր է, այլ հարկավոր է հասկանալ տվյալ գրողի հոգեբարոյական կերպարը, թե նա ինչպիսի ընտրությունների առաջ է եղել կանգնած և որն է ընտրել և ինչու է հենց այդ ընտրել և այդ ընտրությունը որքանով է ներկայացնում նրա ընդհանուր արտիստիկ կերպարը և ոչ թե միայն նրա տողը, այսինքն շատ մեծ պատասխանատվություն պահանջող բան է ճշմարիտ թարգմանությունը և բառացի թարգմանությունը երբեք չի կարող վերարտադրել այն, ինչ գրողը ուզում է ասել, և որովհետև բառը իր մեջ կրում է ոչ միայն իր պարզ նշանակությունը, այլ կրում է այն հազարավոր տարիների հավաքած կենսափորձի ենթադրություններ, որոնք ամփոփված են այդ բառի արտասանության, ինտոնացիայի հետ։ Այնպես որ երբ թարգմանում ես մեկ այլ լեզվից, պիտի վստահ լինես, որ դու հենց այդ ինտոնացիան ես ճշգրիտ կերպով վերադարձնում ընթերցողին, այլապես նախադասությունը կարող է շարունակել իր իմաստը, բայց չունենա այդ նույն էֆեկտը ընթերցողի հոգու վրա, ինչպիսին բնագրով, որովհետև բանաստեղծությունը ինքը բառային ակտ է, և բանաստեղծության դեպքում կարևորը թեման չէ, այլ այդ թեմայի թողած ազդեցությունը մարդկային հոգու վրա։ Այսինքն էֆեկտի հարց է սա, իսկ էֆեկտը շատ նուրբ բան է և շատ ճշգրիտ պիտի մոտենա թարգմանիչը և պատասխանատվության։ Իսկ թարգմանիչին դուք եք ընտրում, թե իրանք են ընտրում։ Չէ, ես չեմ ընտրել երբեք, ես օրինակ Ռուսաստանում ես ունեցա հրաշալի թարգմանիչներ, Եվգենի Ռեյնը, որին Բրոցկին համարում էր իր ուսուցիչը, ինքը ողջ է, հիմա դեռ կա, մեծահասակ է, ողջ է, և կարող եմ շատ մեծը պարտությամբ ասել, որ սիրով հանձներ առել այդ թարգմանությունները, որը իմ խմբագիրներ տվել իրեն, այսինքն տալիս ես թարգմանիչների և թարգմանիչ ինքն դրում է, արդյոք ցանկանում է թարգմանել այդ, բայց քանի որ իմ բանաստեղծությունները արդեն լույս էին տեսել ռուսական ակնառու ամսագրերում, քրական ամսագրերում, կարող եմ ասել համարյա բոլոր ակնառու ամսագրերում այս բանաստեղծները, որոնք և Ինա Լիսնյանսկայ են, որոնք երկուսն էլ պոետ մրցանակի դափնեկիրներ են, իրենք սիրով, սիրահուժար ձևով հանձն էին առել գրքի թարգմանությունը, որտև սիրել էին իմ բանաստեղծական աշխարհը, արժևորել էին, և Ինա Լիսնյանսկան մինչև անգամ արձանագրություն փոքրիկ ֆիլմեր նկարել, ինքը ընթերցելով իմ բանաստեղծությունները։ Սա ինձ համար իսկապես մեծ պատիվ էր, այո, և Անդրեյ Բիտովն էր իմ Ռուսաստանում իմ այսպես ասած ներկայացուցիչը, և ցավոք սրտի մենք կորցրեցինք նրան անցյալ ամիս, ինձ համար շատ մեծ կորուստ էր դա, և որպես հոգևոր ընկեր, և որպես մեծ գրող, այսօրվա ժամանակակից մեծ գրողներից մեկը Ռուսաստանում։ Այնպես որ ես Ռուսաստանում ունեցա այսպես ասած մշակութային էլիտայի աջակցությունը, և Յուրի Բիլյավսկին նույնպես, որը կուլտուրա թերթի խմբագիրն էր, նա նույնպես իմ առաջին ընթերցողներից մեկն է եղել և հրաշալի հոդված էր գրել իմ գրքի մասին, և ինքն էր, որ առաջինը ինձ ասաց, որ անպայման դու պետք է ռուսերեն գիրք ունենաս, ես վստահ եմ, որ ռուս ընթերցողը սիրելու է քո բանաստեղծական աշխարհը, և այդպես էլ եղավ, մինչ օրս ես արդեն 3 գիրք ունեմ ռուսերենով, և շարունակում են թարգմանել ինձ և տպագրել տարբեր ամսագրերում։ Դա մեզ համարել է հաճելի, որ մեր ազգի գրողը բանաստեղծուհին թարգմանվում է տարբեր լեզուներով։ Ես գիտեմ նաև, որ դուք շատ եք ճամփորդում, և այդ ճամփորդությունը ինքնանպատակ չի, չէ՞, այսինքն նաև ճամփորդության հետ, օգտակարը հաճելի
հաճելի է, դուք մի զուգորդում եք, այ նաև տեղեկացված եմ, դուք շուտով գնալու եք Հնդկաստան, հետո Չինաստան, այ ինչ անցյալ տարի ես Աշնան ամիսներին, սեպտեմբեր և հոկտեմբեր ամիսներին այցելեցի Չինաստան, առաջի անգամ էի լինում Չինաստանում և այնտեղ գիրքս արդեն թարգմանության պրոցեսի մեջ է և անթոլոգիաներով արդեն տպագրվել եմ մի քանի անթոլոգիաների մեջ, հետո եղա Աֆրիկայում, Քենիա, հետո Էմիրատներում, Արաբական Էմիրատներում, Արաբ գրողների միության հրավերով և նաև եղա Գերմանիայում, Հայկական դեսպանատանը հրաշալի ընդունելություն էին կազմակերպել նորից գրքի էր կապված, գիրքս թարգմանել է, այսինքն գրքիս հրատարակիչն է գերմանացի մի հրատարակիչ, որը շուտով այն կներկայացնի համաշխարհային գրքի ֆեստիվալի մեջ. Հույսով եմ, որ ես նույնպես կարողանամ ներկա գտնվել այդ օրերին. Եղա Վրաստանում նաև. Այնպես որ… Իսկ ինչպես են կապերը Հայաստանի հետ? Կապերը Հայաստանի հետ, կապերը ինչպես ինքդ քեզ հետ. Ինքդ քեզ հետ. Ինքդ քեզ հետ. Բավարար պատասխաններ առանց հարցարկումների. Դրանք իմ մեջ գտնվող կապեր են, այսինքն ես երբեք չեմ զգացել, որ ես Հայաստանից դուրս եմ եկել, ճիշտ ասած, իմ զգացողությունը երկրի և հողի այնպիսին է, որ ես այն կրում եմ իմ մեջ, երբեք չեմ զգացել այդ կարոտախտ կոչեցյալը, երևի հենց այն պատճառով, որովհետև երբեք չեմ զգացել առանձնացված, բաժանված։ Եվ հիմա առավելապես շատ ավելի երջանիկ եմ, որտև հայրենիքում նոր էտապ է սկսվել, այս հրաշալի Թավշյա հեղափոխությունից հետո ես շատ մեծ հույսեր ունեմ, որ հպարտությամբ, ոչ միայն սիրով ու կարոտով եմ հայրենիք վերադառնում, այլ նաև հպարտությամբ, որ ունեմ մի երկիր, որը կարող է օրինակ ծառայել աշխարհի մնացած բոլոր երկրներին, և որի համար իհարկե պարտական ենք մեր ժողովրդին, որ ունեցավ այդ կամքը և այդ տեսիլքը, տեսլականը։ Մի քիչ անցնենք կանացի այսպես, որտեղ երկու կին իրար հետ զրուցելուց, զրուցելու ընթացքում առանց կանացի թեմաների ուղղակի անհնար է, դուք մի անգամ ասել եք, որ կնոջ պարտականությունը երջանիկ լինելու մեջ է, երջանիկ լինելն է, այ, ես ուզում եմ հարց տալ ձեզ, դու կարող եք հուշել, որ տեղի այդ երջանկության բանալի և ինչ է նշանակում ընդհանրապես, ինչպես կարելի է երջանիկ լինելը, թող լսեն, գնան, վերցնեն, բաց։ Ես ասեմ նախ, որ կնոջ միակ օրինական պարտականությունը երջանկությունն է, այս նախադասությունը ես ժառանգել եմ հորաքրոջիցս, որի ինձ համար տատիկի կերպար է եղել, նա 20 տարով մեծ էր հորիցս, և ինձ համար ծառայել է որպես տատիկի կերպար, ես տատիկիս, հայրական տատիկիս չեմ տեսել, դա իր այսպես ասած բանաձևներ և որը ժամանակին ինձ թվում էր մի փոքր անհասկանալի, որպես, բայց հետո երբ սկսեցի ուսումնասիրել մարդկային տեսակը և մարդկային հոգու պահանջները, հասկացա, որ մեծ ճշմարտություն կար Աստվածի մեջ, որովհետև մենք պայքարում ենք հանուն այն բաների, որոնք համարում ենք մեր իրավունքը, օրինակ ազատությունը, չէ, մենք մարդը համարում է իր ազատությունը, իր իրավունքը և պայքարում է դրա համար, բայց մենք երբեք չենք պայքարում մեր հոգու ամենակարևոր նպատակի երջանկության համար, որովհետև հոգու միակ նպատակը երջանիկ լինելն է, անգլերեն joy, որ ասում են, դա այն զգացողությունն է քո կրծոսկրի տակ, որը բացատրություն չունի, այսինքն դա ինչ-որ կոնկրետ հանգամանքի հետ չի պայմանավորված, այլ պայմանավորված է քո և արտաքին աշխարհի հարաբերության, ճշգրտության և բալանսի հետ, որտեղ դու կարող ես, որի մեջ դու կարող ես գտնել այդ
այդ բանալին։ Երջանկությունը շատ հաճախ ծույլ զգացողության զուգահեռը ունի, բայց իրականում այդպես չէ, որովհետև երջանիկ հոգին ինքը պրոցեսի մեջ գտնվող հոգի է։ Դա երբեք պետք չէ ծուլության վիճակ դրան վերագրել, ինքը ընդհակառակն ինքը ամենաէներգետիկ բարձրունքում գտնվող զգացողություն է դա։ Եվ մարդը, երբ համակերպում է ապրել առանց այդ երջանկության, ինքը համակերպում է պարզապես գոյատևել։ Գոյատևել, պահպանել գոյությունը ինչ-որ տեղ, բայց երբեք, քանի որ մենք մարմին և հոգի ենք, և մարմինը ունի իր պահանջները, և հոգին ունի իր պահանջները, և հոգու պահանջը երջանկությունն է, անտեսել հոգու պահանջը նշանակում է ինչ-որ տեղ կիսով չափ ապրել, այսինքն բավարարել քո ֆիզիկական մարմնի պահանջները, և անտեսել հոգին։ Դրա համար շատ կարևոր է, որ մարդը հատուկ ուշադրություն դարձնի դրա վրա, թե ինչ է ցանկանում իր սիրտը, միշտ զրուցի իր սիրտը, չնեղացնի նրան, բոլոր վճիռների ժամանակ հաշվի առնի նաև սրտի ցանկությունը, և կարողանա անել այնպես, որպեսզի իր մեջ գտնվող այդ կետը մշտապես ունենա իր լույսը վառ պահված լինի այդ կետի մեջ։ Դա երջանկությունը ինքը շոշափելի զգացողություն, բացատրելի զգացողություն չէ, բայց հոգուտ մեջ շատ շոշափելի զգացողություն է, և մենք դրա բացակայությունը շատ ավելի հաճախ ենք զգում, քան դրա ներկայությունը, որովհետև դա առողջ վիճակ է, ինչպես առողջ մարդը չի զգում իր սրտի աշխատանքը և չի խոսում այդ մասին, այնպես էլ երջանիկ մարդը չի խոսում այդ մասին, բայց հենց չի լինում զգում է, չէ՞, այդ ինքը զգում է այդ մասը, բայց մարդը երբեք չի պիտի համաձայնվի ապրել երջանկությունից դուրս, գոնե պիտի փորձի պահպանել այդ երջանկության զգացողությունը, կարևորության զգացողությունը, որպեսզի իր մարդկային կյանքը ունենա որակ, այլապես միայն գոյությունը այնպիսի հրաշքի համար, Աստծո ամենամեծ հրաշքը, մարդը չի կարող համաձայնվել պարզապես գոյատևելու կենթանական մակարդակի վրա գոյատևելու վիճակի հետ։ Դա պարզապես նույնիսկ վիրավորական է, եթե կյանքը որպես Աստծո նվեր է ընդունում մարդը, դա վիրավորանք է այդ նվերի հանդեպ, եթե դու կարող ես այդպես վերաբերվել քեզ տրված Աստծո նվերի հետ, այսինքն ապրել, պարզապես ապրել։ Եվ բանասերտությունը պոեզիան այդ առումով շատ կարևոր դեր է կատարում, որովհետև պոեզիան ինքը բացարձակի փնտրտուկ է։ Պոեզիան շատ հաճախ ասում են ճշմարտության որոնում է, ճշմարտության հետ ոչ մի կապ չունի պոեզիան։ Պոեզիան բացարձակի որոնումն է և կապ ունի այն արժեքների հետ, որոնք բացարձակ են, ինչպիսին օրինակ երջանկությունը, սերը, մարդկային հարաբերությունը, ժամանակը, մահը։ Այսինքն պոեզիան ինքը հնարավորություն է տալիս շփվել մարդկային հոգու այդ տարբեր շերտերի հետ և ինչ որտեղ կարողանալ այդտեղ բալանս ստեղծել։ Դրա համար ես վերջերս ես Չինաստանում մի այսպիսի միտք արտահայտեցի, որը շատ լավ ընդունելություն ստացավ։ Այսօր, երբ կրոնները դեմ դիմաց բախվում են և կրոնների պատճառով մենք տեսնում ենք մահեր աշխարի վրա, ես կարծում եմ, որ նոր մարդու կրոնը պոեզիան է, այսինքն պոեզիայի նկատի ունեմ բառը որպես ճանապար, որը բանաստեղծը ընտրում է բառը որպես ճանապար, ինչպես Քրիստոսը ասում էր, ես եմ ճանապարը և երջանկությունը, չէ, և ճշմարտությունը, բառը, և ավետարանը ասում է առաջինը բանն էր, և բանը բառն էր, և բառն էր Աստված, սա նշանակում է բառը և Աստված նույնանում են իրար հետ, և եթե կրոնները այսօր չեն կարողանում բավարարել ժամանակակից մարդու պահանջները, ապա պոեզիան շատ ավելի մեծ հնարավորություններ ունի, լինելով այդ ալտերնատիվ Աստվածը, մարդու հոգին տանել ճշմարիտ ճանապարով, բարի ճշմարիտ ճանապարով։ Եվ ես այս միտքը շարունակաբար կրկնում եմ հույսով, որ և Աֆրիկայում, և Չինաստանում, և արաբական երկրում, և պատկերացրեք, որ նույնիսկ կրոնավոր մարդիկ, կրոնականներ, որոնք ունեն որոշակի քրիստոնեական կամ այլ
կրոնական հավատամքներ, երբեք չկարողացան կոնֆլիկտի մեջ մտնել, երբ ես նրանց բացատրեցի, թե ես ինչ նկատի ունեմ, երբ ասում եմ նոր մարդու կրոն, որ պոեզիան շատ հանճարեղ եք մտածել, որպես նոր մարդու կրոն։ Դա ինձ այս միտքը ինձ տրվեց և միաժամանակ ես կարողացա այն տրամաբանորեն ներկայացնել այնպես, որովհետև երբ որ մի բան շատ ճշգրիտ նստում է քո հոգու մեջ, անպայման ինքը ունի իր պատճառները, որը դու դեռ չես հասկացել։ Եվ սա դրանցից մեկն էր, որ իմ մեջ նստել էր այդ զգացողությունը։ Եվ ինձ երբ որ հարցում են, դու ինչ կրոնի ես հետևում, ես ասում եմ, կրոնը պոեզիան է, բառը որպես ճանապարհ։ Եվ դա դրա մեջ ոչ մի հակասություն չկա, որովհետև ամբողջ քրիստոնեությունը հիմնված է բառի վրա, այո։ Բառի միջոցով Աստված ասաց եղիցի լույս եւ եղավ լույս, այսինքն բառի ինտոնացիան ճշգրիտ, որով դու կարող ես երևույթը դարձնել իրականություն, այսինքն քո մտածած բառը կարող է դառնալ իրականություն, եթե դու ճիշտ տոնայնությամբ ասեր ես եղիցի լույս եւ կլինի լույս, եւ բանաստեղծի ամբողջ երազը այն է, հասնել ձայնի այդ ճշգրիտ տոնայնության, որի ժամանակ ինքը կկարողանա ասել մի բան, եղիցի երջանկություն եւ կլինի երջանկություն։ Թող լինի ամեն, թող լինի։ Մտավորապես, ինքը շատ ծավալուն թեմա է իհարկե, բայց… Ահա, շուտով ձեր ծննդյան օրն է մոտենում, ինչպես եք ընդհանրապես տոնում, ովքեր են լինում ձեր ծննդյան հյուրերը։ Ես սովորաբար սիրում եք այդ օրը, թե ոչ, որտեղ դա շատ կարևոր օր է, չէ՞։ Ես չեմ համարում շատ կարևոր օր, ինձ համար դա հերթական մի օր է, շատ կարևոր օր է իմ հարազատների ու սիրելիների համար, որոնք առիթ են փնտրում, որպեսզի ուրախանան իմ ծննդյան կապակցությամբ, ինչպես որ ես իրենց։ Եվ հաճախ ավելի անակնկալի ձևով է դա լինում, որովհետև ես երբեք հատուկ պատրաստություն չեմ տեսնում, բայց միշտ ստացվում է այնպես, որ մենք շատ լավ ժամանակ ենք անցկացնում սիրել, միշտ ավելի փոքր շրջանակում։ Անցյալ տարի իմ շատ լավ բարեկամուհին Հասմիկը կազմակերպել էր սյուրպրիզ անակնկալ իմ ծնունդի կապակցությամբ, և դա նույնպես հաճելի էր, երբ որ Եվ բոլորովին չէի սպասում, և ուղղակի այդ օրը հիշողության մեջ միշտ կմնա որպես իր տեսակի մեջ շատ յուրօրինակոր։ Ինձ թվում էր, որ ես չեմ ուզենա այդպիսի մեծ հավաք, որտեղ ինքս ավելի կամերային մարդ եմ, սիրում եմ ավելի փոքր խմբի մեջ լինել, որտեղ կարողանամ յուրաքանչյուրի հետ անհատապես շփվել, բայց դա ևս ուներ իր գեղեցիկ ելևէջը, որը կմնա իմ հիշողության մեջ անպայման։ Այս տարի ես կլինեմ Հնդկաստանում իմ ծննդյան օրը, փետրվարի 8-ին։ Եվ դեռ չգիտեք ինչ անակնկալի է ձեզ սպասում։ Այո, եւ չգիտեմ, այ հիմա այս անգամ ավելի բանով եմ սպասում, որովհետեւ գիտեմ, որ ինչ էլ որ լինի, լինելու է նոր եւ լինելու է տարբեր։ Եվ իմ շրջապատի մարդիկ լինելու են տարբեր։ Գուցե հնդկական հագուստներով բաներ միտենց։ Ես ուր որ գնացել եմ, միշտ փորձել եմ նմանվել իրենց, Աֆրիկայում արել էի մազերս իրենց նմանած հյուսերով, Չինաստանում իրենց հագուստներով եւ այլն, հիմա Հնդկաստանում նույնպես։ Այնպես որ հետևեք իմ տարումով, մենք իրար նման ենք, ես էլ եմ սիրում այդպիսի էքսպերիմենտներ։ Ես սիրում եմ ուսումնասիրել տարբեր մարդկանց, տարբեր ազգերի ավանդույթները, հասկանալ թե ինչն է հուզում նրանց, և այդ առումով հետաքրքիր են այս հանդիպումները, շփումները, որոնք հետագայում արդեն հիշողության ձևով վերադառնում են որպես պոետիկ տող։ Ներշնչանք այն, և հավերժ կարելի է ձեզ զրուցել, ցավոք սրտի մեր եթերաժամը այսպես սահմանափակում ունի, ում շնորհակալություն կհայտնեիք այսօր, որ դուք կաք և կաք այսպիսին։ Չգիտեմ, ես շնորհակալ եմ հրաշքի համար, մարդ լինելու, որովհետև կարծում եմ, որ ամեն ինչի հիմքում նախ այն է, որ մենք ծնվել ենք այս աշխարհում, և չեմ ուզում հավատալ, որ դա պատահականություն է, ուզում եմ հաստատ կամ վստահորեն
իմանալ, որ մարդկային ծնունդը, ինչպես էլ այն լինի, անպայման ինչ որ մեծ նկարի համար նախատեսված է, եթե նույնիսկ մենք մեր կյանքի ընթացքում չենք կարողանում հասկանալ մեր առաքելության կամ դերի չափը այդ ընդհանուր տիեզերական նկարի վրա, խճանկարի վրա, ապա անպայման այդ դերը կա, և որի համար ես այդ վերին գիտակցությանն եմ նախև առաջ շնորհակալ, այն հազվագյուտ հանդիպման համար, որ պիտի տեղի ունենար իմ հոր և մոր միջև, ինչպես բացատրեցի, որը պատահական էր նրանց համար, բայց ոչ երբեք վերին գիտակցության, և ուղղակի հույս ունեմ և կցանկանայի ապրել կյանքս այնպես, որպեսզի իմ հետ մոլորակի վրա այս ժամանակի այս հատվածը կիսող ամբողջ 7 բիլիոն ժողովուրդը, եթե չլիներ դրանցից մեկը, որին ես երբևէ ցավ պատճառած կլինեմ, կամ իմ հիմնական ավետարանական, այսպես ասած, մղումը մեկն է, չվնասել, ապրել այնպես, որպեսի չվնասել ոչ մեկին, և հնարավորինս օգնել շատ ավելի մարդկանց, հնարավորինս ավելի մեծ թվով մարդկանց, օգնել, որպեսի նրանց կյանքի գույնը մի փոքր ավելի վառ լինի, կոնկրետ իմ գոյության պատճառով, որպեսի արժևորվի իմ գոյությունը այս մոլորակի վրա այդ ձևով, կարծում եմ, որ մարդկային ամենամեծ առաքելությունը դա է, կարողանաս ապրել և ապրեցնել կողքիդ մարդուն, հնարավորինս ապրեցնել, այսինքն դարձնել կյանքը ավելի հեշտ ու հնարավոր ու ավելի գեղեցիկ, եթե ոչ պարզապես չվնասել, ոչինչ, ինձ թվում է, սա բավական է, որպեսզի մենք ունենանք կատարյալ հասարակություն և կատարյալ մոլորակ, միայն այս քանի գիտակցությունը և այսպես ապրելու ցանկությունը։ Այո։ Հաճելի է, շատ ես հարցազրույցի երևի միշտ կմնա իմ հիշողության մեջ, որովհետև այսօր ես ինքս էլ շատ բաներ լսեցի և սովորեցի։ Ես ուզում եմ շնորհավորել այն ծննդյան օրը, որը գալու է։ Շնորհակալ եմ ճան։ Դու գեղակ իմ առաջին շնորհավորողը։ Թողնա լինի հնդկական շատ վառ գույների մեջ, հնդկական գույների մեջ։ Այո, շատ լավ երաժշտությամբ, ես կարծում եմ հետո մենք կտեսնենք անպայման այդ նկարները, թող այն բոլոր երազանքների ցանկությունները, որ կա ձեր երջանկության այդ հորմոնի մեջ, ամեն ինչ կատարվի, շատ շնորհակալություն հարցազրույցի համար, դուք շատ հաճելի պահեր մեզ պարգևեցիք, ես եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ հորիզոնի տաղավարում դիմանկարի հյուրն էր մեր շատ սիրելի բանաստեղծուհի Սոնա Վանը։Չգիտեմ ինչու, այնքան ուրախ եմ արթնացել այսօր, իմ ընտրությունն է աստվածաշնչյան, կուզեմ կքայլեմ, կուզեմ կթրչեմ, ինչ անեմ հիմա, ինչպես եմ պահում չափից ավելի երջանիկները նման դեպքերում։ Ահա այսպիսին էր մեր դիմանկարի հերոսուհին, նրա քնարախոսական բանաստեղծությունների ամեն մի բառի ետևում թաքնված է նրա դիմանկարը, որն ապրել է և շարունակում է ապրել։